Երևանի առաջարկները Բաքվին Փաշինյանը ստորագրել է պետականության վերացման ակտը։ Լրագիրը ըմբռնում է. Դեկտեմբերի 6-ին, երբ Երևանը Բաքվին էր փոխանցել խաղաղության պայմանագրի վերաբերյալ իր վերջին առաջարկները, Ալիևը ծրագրային ելույթ ունեցավ եւ թվարկեց այն պայմանները, որոնց իրականացման դեպքում հնարավոր է պայմանագրի ստորագրումը։ Ռևանշը պետք է բացառվի, հայերը պետք է մոռանան Լեռնային Ղարաբաղի մասին, բացել միջանցքներ, ապահովել ադրբեջանցի փախստականների վերադարձը եւ նրանց իրավունքները եւ անվտանգությունը։ Հայաստանը լավ հարևան պետք է դառնա, որ չկորցնի իր ինքնիշխանությունը, ասել է Բաքվի հանցախմբի պարագլուխը։ Ալիևի այս ելույթին հետևեց Երևանի եւ Բաքվի համատեղ հայտարարությունը, որը Ալիևի հիշատակած երաշխիքների, ըստ այդմ Նիկոլ Քպայի կողմից, Հայաստանի պետականության վերացման եւ Հայաստանը Բաքվի լիարժեք վերահսկողությանը հանձնելու առաքելության հռչակագիրն է։ Համատեղ հայտարարություն Փաշինյանը պատրաստում է Հայաստանի պետականության վերացման ակտը։ Հայաստանյան թող ներվի ասել քաղաքական դասի եւ մեդիա քաղաքագիտության մեջ շարունակում է գերիշխել այն տեսակետը, թե Ալիևը մշտապես նոր պահանջներ եւ պայմաններ է թերադրում, իսկ Նիկոլը միշտ համաձայնում է։ Իրականում պատկերը հակառակն է։ Մեր ազգընտիր ստահակն է թելադրողի դերում եւ դրանում համոզվելու համար բավական է ընդամենը հետևել Փաշինյան Ալիև դուետի ելույթի ներդաշնակ բովանդակությանը եւ նրանց հերթականությանը։ Սխեման հետեւյալն է. Նիկոլը շինծ ու գանգատներով եւ նվնվոցներով թվարկում է Բաքվի պահանջները, որից հետո Ալիևը հաստատում է դրանք։ Այնուհետեւ դրանք արձանագրվում են Երևանի առաջարկներում։ Պետք է հասկանալ, որ Ալիևը չի կարող հայտարարել կամ պահանջել մի բան, որի տակից հետո չի կարողանալու դուրս գալ։ Իսկ երաշխավորը ոչ թե Մոսկվան, Վաշինգտոնը կամ Անգորան են, այլ հենց Երևանը։ Առանց Երևանի երաշխիքների եւ առաջնորդության Ալիևի որևէ պահանջ անհնար է։ Փաշինյան Ալիև դուետը Փաշինյանի առաջնորդությամբ հետևողական իրականացնում է Հայաստանի պետականության վերացման ծրագիրը։ Փաշինյանի բոլոր ելույթները եւ քայլերը այդ առաջնորդության շրջանակում են։ Խաղաղության պայմանագրի ձգձգումը, առաջարկների պարբերաբար փոխանակումը իրականում քայլ առ քայլ հայ հանրությանը եւ այս ծրագրին համակերպելու Ալիևի հանցագործությունները միջազգային դատարաններում կոչելու, Հայաստանի պետականության վերացման ծրագիրը միջազգային ատյաններում լեգիտիմացնելու մեխանիզմն են։ Ինչի մասին խոսում է Նիկոլը, նշանակում է դա արդեն համաձայնեցված է իր կողմից։ Արցախի հարցի փակում ՀՀ տարածքի օտարում միջանցքներով եւ անկլավների շրջանով ադրբեջանցի փախստականների վերադարձ եւ նրանց իրավունքները եւ անվտանգությունը սկզբի համար ինքնավարության որոշակի աստիճանով, որպեսզի Հայաստանը չկորցնի իր ինքնիշխանությունը։ Հենց այս համատեքստում պետք է դիտարկել Նիկոլի եւ ՔՊ տականքի կողմից Հայաստանի անկախ պետականություն, ինքնիշխանություն, արտահայտությունների հաճախակի կիրառումը եւ ՀՀ անկախության հռչակագրի սահմանադրության պետական խորհրդանիշների, դասագրքերի նոր մոդելի հայրենասիրության վերաբերյալ դատողությունները։ Հայաստանի ինքնիշխանությունը Նիկոլ Քպայի առաջնորդությամբ ՀՀ-ի վրա Բաքվի լիարժեք տնտեսական, քաղաքական և ռազմական վերահսկողությունն է հայերի տարագրմամբ և փոքրատիվ սպասարկու համայնքի գոյության հանդուրժումով, եթե ցանկանան մնալ։ Այնինչ բոլորը տեսան Արցախում, բայց ներքուստ հույս ունեն, թե Արցախը կապ չունի Հայաստանի հետ։ Երևանի և Բաքվի համատեղ հայտարարությունը Հայաստանի պետականության վերացման ակտն է։ Հայկ Թորոյանը գրում է. Ուշադրություն. Դիմեմ ՔՊ-ական կուսակցության ոչ շատ բարձր Փաշինյաններին, որոնց գրառումները արտաքին քաղաքականության մեջ այլ կերպ չի դիտարկվի։ Իմ կարծիքով այդպիսի ՔՊ-ական Փաշինյաններ բազմաթիվ են. մարզպետներ, քաղաքապետներ, ավականո անդամներ, ՔՊ-ական զինվորականներ, ոստիկաններ, քաղցարայության և համայնքային աշխատակիցներ, պետեր ու պետի տեղակալներ, հարգելիներս, ինչ եք մտել մկան ծակը։ Գրեթե այնպես, ինչպես 2020 թվականի նոյեմբերի 10-ից մինչև 2021 թվականի փետրվար ամիսը, չլինի դուք էլ եք անգրագետ կամ դգետի պես կարծում, որ Փաշինյանը Արցախը տվել է Ադրբեջանին։ Ախր չեմ կարող պատկերացնել, որ ինչ աստիճանի դեպիլ կարելի է լինել, որ պաշտոն զբաղեցնելով, ղեկավարելով նման կարծիք ունենալ։ Այժմ եթե ցանկանում եք ինձ և ինձպես մտածողներին հակառակն ապացուցել, որ դուք տգետ չեք և չեք մտել մկան ծակը, ապա լինելով պետական չինովնիկ, ստանձնելով ձեր քաղաքական ժողովրդի ձայների մեծամասնությունը, ապա բարի եղեք և ձեր լսարանների համար մի փոքր գրառում կատարեք, որ հանրության այն զանգվածը, որը չի տիրապետում իրավիճակին, չի հասկանում, որ Արցախը մի կիլոգրամ խնձոր չէր, ոչ էլ նշանի մատանի, որ Փաշինյանը այն զարդարեր և տար Ադրբեջանին։ Հարգելի ՔՊ-ական ոչ շատ բարձր պաշտոնի ներկայացուցիչներ ու կուսակցականներ,
Դիմադիր Մեյսյան եւ իրենց խամաճիկները անգրագետի պես տարածում են այն, որ Փաշինյանը Արցախը հանձնեց։ Իսկ այդ մանիպուլյացիայի զոհն են դառնում միլիոնավոր քաղաքացիներ։ Չնայած որոշ ակտիվ ԿՊԱ-ական եւ ոչ ԿՊԱ-ական ու ոչ Փաշինյան մարդիկ ոչինչ չեն խնայում ճիշտ ներկայացնելու իրավիճակը։ Ու շուտով հանրությունը այդ մարդկանց շնորհիվ կհասկանա, որ Փաշինյանը ոչինչ չի տվել։ Փաշինյանը Հայաստանի անվտանգությունն է ապահովել, այն Հայաստանի, որի վարչապետը ինքն է։ Փաշինյանը իր աշխատանքը վերջին շրջանում գերազանց է կատարում։ Ցավը նաե, որ այն ինչ կարելի անել տասնյակ հազարներով, այսօր արվում են ընդամենը մի քանի մարդկանցով։ Հարգելի մարահմտած ԿՊԱ-ականներ, հետույքները չարժեք։ Ինչքան ուշ հանրությունը հասկանա, որ Փաշինյանը պատմության մեջ իրականացնում է ոչ թե դավաճանական գործողություն, այլ հերոսական գործողություն, այդքան արդյուն կլինի, այդքան անարդյուն կլինի։ Չնայած համոզված եմ, որ վերջնական արդյունքին հասնելուց հետո մարդիկ դարերով Փաշինյանի լուսանկարը փակցնելու են իրենց տանը և խոսելու են, որ սա է ղեկավարն եղել, որը Հայաստանը փրկել է, երկիրը դարձրել է դիարժեք ազատ անկախ հանրապետություն, ու այդպես նաև պահպանել է Արցախը, որ այսօր ոմանք չհասկանալով խոսում են, որ Արցախը Փաշինյանը տվել է։ Հարգելիներս, բացատրեք ձեր շրջապատին և ձեր հետևորդներին, որ Արցախը կարող է նաև ՎՄ-ից և Ֆրանսիայից խաղապահներ խնդրել, հիմնավորելով, որ դրանք անհրաժեշտ են, որպեսզի Ադրբեջանը Արցախի ժողովրդին չհանգստացնի այնքան ժամանակ, քանի դեռ բանակցություններ են գնում, ու այդպես կարելի է դարերով պահել Արցախը։ Ժողովրդին պետք է հստակ ներկայացնել Փաշինյանի հայտարարությունը և ասել, որ այո, Արցախի տարածքը մտնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Դա չի նշանակում, որ Արցախը տվեցին։ Արցախը ոչ մի փաստաթղթով Հայաստանին չէր, որ Փաշինյանն էլ կտրեց, ստորագրեց, տվեց։ Ուտող ոչ մեկը ինչ թվա, որ դա Ալիևի ուզածն էր։ Ալիևը այդ հայտարարությունից հետո երկու օր սթրեսի մեջ է, ու ատամները կրճացնելով Պուտլատին տրասահանում, որ մի հնար գտնի։ Բզբզա, թող Հայաստանի ղեկավարը ասի, որ Արցախը մերն է, որ ես էլ ասեմ, Սյունիքն ու Սևանն էլ Ադրբեջանն է, ու հարձակվեմ Հայաստանի վրա։ Այդ ժամանակ էլ աշխարհը չի կարող առնվի, քանզի Ալիևը կասի, որ Հայաստանը իմ հողերը ասում է իմն է, ես էլ կասեմ, Հայաստանն իմն է, ու վերջում նորից ռուս-ադրբեջանական տանդեմը կհասնի դրան, ինչին ուզի։ Հիմա մեր հասարակությունը ինֆորմացիայի և պարզաբանման կարիք ունի, որը չի կարողանել ոչ վարչապետը, ոչ էլ իշխանության շատ բարձր պաշտոնյաները։ Դա պետք է անեն այլ անձիկ, բայց քանի որ Հայաստանը լցված է ռուսական խամաճիկներով և 5-րդ շարասեն տականքներով, դիմում եմ ԿՊ-ի մարահմտած թյուրիմազություններին ու ասում, որ ես եմ ձեզ համարձակություն տալիս, վստահորեն արեք այն, ինչ գրեցի, քանզի ճշմարտությունը սա է։ Վարչապետը չի հորդորել որդուն հետ վերցնել բողոքը, ռադարը ԵՄԳ-ում է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ որդուն Աշոտ Փաշինյանին չի հորդորել ետ վերցնել զոհվածին ծառայողի մորդեն բողոքը։ Հիշեցնենք, զոհվածի մայր Գայանե Հակոբյանը օրերս փորձել էր առևանգել Աշոտ Փաշինյանին, հարուցվել է քրեական վարույթ, Հակոբյանը մեկ ամսով կալանավորվել է։ Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ հանդիպման ասկապակցությամբ ասել է, երբ առաջին խոսակցությունը տեղի ունեցավ այս թեմայով, որդիս փաստարկներով զրկեց ինձ իրեն նման խնդրանքով կամ կոչով դիմելու հնարավորությունից։ Միջադեպի ժամանակ Հայաստանում չէի, երբ վերադարձա, տեսա, որ իրավական ընթացակարգեր են սկսվել։ Երբ նրա հետ զրույցում էի, հիշեցրեց, որ ամբողջ նպատակն ու խնդիրն այն էր, որ երկրում իրավական ձևերով լուծվեն հարցերը։ Հարցրեց, հիմա ես ոնց արձագանքեմ այդ փաստին։ Ես էլ իմ ընկերներին կամ ջոկատի անդամներին վերցնեմ, պատասխանատվություն ներանեմ, անհարգալից վերաբերմունքին անհարգալից վերաբերմունքով պատասխանեմ, սպառնալիքին սպառնալիքով պատասխանեմ, առևանգման է առևանգման։ Վարչապետն անդրադարձել է իր թիկնապահների մասնակցությամբ նախորդ տարի տեղի ունեցած միջադեպին, երբ ավտոշարասյունը վրա երթի էր ենթարկել Սոնա Մնացականյանին։ Փաշինյանը նշել է, որ այդ քրեական գործից տեղյակ չեմ, շատ ցավում եմ միջադեպի վերաբերյալ, միջադեպից հետո ես հեռախոսազրույց եմ ունեցել տուժածի վրա երթի արդյունքում զոհված կնոջ հոր հետ։ Ինքն ասել է, որ ակնկալիքն այն է, որ իրավական ընթացակարգով տեղի ունենա ամեն ինչ։ Ես հիմա ճիշտ ասած չգիտեմ արարքն ինչպես, ինչ հոդված օրակվել, կարող եմ ասել, որ այն ինչտեղի ունեցել որդուս հետ, որակված է քրեական նորենց գրքի 191-րդ հոդվածով մարդու առևանգում։ Աշխատանքային այցով Լիտվայում գտնվող Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նախագահ Գիտան Ասնաուսեդյայի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև հաստության պայմանագիրն անխուսափելի է և պետք է համապատասխանի միջազգային իրավունքի նորմերին և սկզբունքներին։